Շնորհակալություն։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ կա 18 գործ, և դրանք մեծամասամբ վերաբերում են մեկ անձի, ենթադրում եմ նկատի ունենալով վարչապետին։ Պարոն Վարդանյան, եկել եք այստեղ, օրինակի նախագիծ եք ներկայացնում, բայց ակնհայտորեն չեք տիրապետում այն ստատիստիկային, որին որ պետք է որ տիրապետեիք։ Խոսքը գնում է ոչ թե 18, այլ մոտավորապես 108 գործի մասին, թե ում նկատմամբ Փահոյանքին են վերաբերվում, թերևս չեմ կարող ասել, բայց նաև ձեր խոսքում պարբերաբար այսպես զեղումներ եք անում, որ Հայհոյանքը հայ իրականության մեջ փաստորեն առաջացել է 2018 թվականին, հա, պարոն Վարդանյան։ Չեմ եկել այստեղ օրենքի նախագիծը ներկայացնում, այստեղ եմ եւ օրենքի նախագիծը ներկայացնում ֆրակցիայի Հայաստան խմբակցության կողմից։ Արտահայտվելիս փորձում եմ առավելագույնս կոռեկտ լինել եւ նույնը խորհուրդ կտամ ձեզ։ Եթե ուշադիր լինեիք, ես իմ ելույթի մեջ ասացի, որ նոյեմբերի 30-ի դրույցամ կա 106 գործ։ Եթե դուք երկուս ավելացնում եք, գուցե այս երկու օրերի ընթացքում է եղել, եւ այդ մասին ես ասել եմ։ Եվ ասացի քիչ առաջ նաեւ, որ արտահայտության նախարարությունը խոստացել էր մանրամասն ներկայացնել այդ 106 գործերից 18-ը, որոնք գործեր են հարուցվել արդեն, կոնկրետ ում են վերաբերվում։ Այդ վիճակագրությունը կարծում եմ առաջիկայում տեղյակ կլինենք։ Ում են վերաբերվում, ես անուններ չեմ տվել, դուք ասացիք։ Այնպես որ վիճակագրությունը կարծում եմ ապացուցում է, ապացուցելու է իմ ուղղվածության ճշմարտացիությունը։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ Պարոն Վարդանյան, ձեր ուղղվածության ճշմարտության հետ կապված բոլորին հայտնի է, որ Հայաստանում գործում են կոնկրետ ֆեյքային խմբեր, որոնք ակնհայտորեն ունեն ընդդիմադիր քաղաքական ուղղվածություն, ես ձեզ կարող եմ նաև ապացույցները ներկայացնել, կամ եթե ուզենաք փորեք, իմ էջում կգտնեք շատ հանգիստ, գոյություն են նման խմբեր, ակնհայտորեն ֆինանսավորվող և մի կետից գործող, որոնք իրականացնում են հենց ֆեյքային գրոհներ, հայհոյանքով, վիրավորանքով ուղեկցվող։ Հիմա ուզում եմ հարցնել ձեզ, պարոն Վարդանյան, անձամբ ձեզ հայտնի է, թե ձեր ընդդիմադիրներից կոնկրետ ով է ֆինանսավորում, ուղեկավարում այդ ֆեյքային հայհոյա խմբերը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ձեր էջ մտնելու ներեցեք ցանկություն չեմ ունեցել, չունեմ։ Ֆեյքային խմբերի մասին երկար ժամանակ խոսակցություններ եղել են, եթե դուք պնդում եք, որ կան ֆեյքային խմբեր, որոնք ընդդիմության կողմից ֆինանսավորվում են և գիտեք, կարող եք ապացուցել, խնդրեմ մեծ դասամիջոցին գնացեք և հաղորդագրություն տվեք, հաղորդում տվեք հանցագործության մասին, նշելով այդ ֆեյքային խմբերի տեղերը, հասցեները, տերերին, վճարողներին։ Պարզ առաջարկ և պարտավորություն, որ պարտավոր եք ուղղակի անել։ Շնորհակալ եմ։ Հարց ու պատասխանների հատվածը ավարտվեց, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Վարդանյան։ Հարակից զեկուցման համար, միջև հարակից զեկուցումը, առաջարկում եմ հարգելի գործընկերներ, բաց դռներ ծրագրի շրջանակներում ազգային ժողով այցելած